եւ նրա տեղը այլեւս չի ճանաչում նրան։ Բայց Տիրոջ ողորմությունը յաւիտենից մինչեւ յաւիտեանս իրենից վախեցողների վրա է եւ նրա արդարությունը որդկանց որդիների վրա։ Նրա ուխտը պահողների վրա եւ նրանց, որ յիշում են նրա պատուիրանքները նրանց կատարելու համար։ Տէրը երկնքում հաստատեց իր աթոռը եւ նրա թագաւորութիւնը տիրում է բոլորին։ Օրհնեցէք Տիրոջը, ով նրա հրեշտակներ, հզօր զօրութեամբ, որ կատարում էք նրա խօսքը, նրա խօսքի ձայնը լսելով։ Օրհնեցէք Տիրոջը, ով նրա բոլոր զօրքեր, նրա պաշտօնեաներ, որ կատարում էք նրա կամքը։ Օրհնեցէք Տիրոջը, ով նրա բոլոր արարածներ, նրա տէրութեան ամէն տեղերումը։ Օրհնիր Տիրոջը, ով իմ անձ։